ես հպարտ եմ, որ Ամբողջ ընթացքում որ հա, Սամվելի Արսենի տատին եմ, նման հերոսների տատին, բայց չարժեմ նման հերոսների մամայի հետ այդպես ինչ որ մի սրբապիղծ, մի խուլիգան գա և կողոպտի, ախր ինքը քիչ չկորցրել, ինքը ուներ այդ երկու թանգը, այդ էլ կորցրեց հայրենիքին, իսկ այդ մեղադրյալը 20 թվին իրա երեխուն, իրա տղուն մի քանի տղաների հետ սարերով, ձորերով հանել բերել ա, հասցրել Երևան, իսկ իմ փախցրել ա այդ իրա երեխաներին։ Հա։ Սպայի կոչում, նույն օրը ինքը իրա տղուն փախցրեց Հայաստան ու իրա բառերն եմ շեշտում, ասեց, նարկոտիկի վրա նստացրել են, որ ինքը հետ չգնա Ղարաբաղ։ Իսկ իմ երեխեքը մնացին մինչև վերջ, պաշտպանեցին իրենց հայրենիքը, որ այսօր իրա մամային նման վերաբերմունք ցույց տան։ Միթե կարելի է, չի կարելի, այդ տուն չենք ծախել, ավտո չենք ծախել, ես իմ ինչ չենք արել, ես կարճ խելքով նույն օրը պիտի իրան ձերբակալեին և այդ հարցին լուծում տային։ Մի տարի ա ձգձգում, ձգձգում, բանը հունիսն ու հուլիսը իրար հետ շփոթել ա ու դա հիմք ա դատարանում, դատարանը հետաձգելու համար ու նման Արման Նահապետյանին ազատ արձակելու համար, որ ինչ որ հունիսն ու հուլիսը շփոթել ա իրա հետ։ Չգիտեմ, մի խնդրանք այդ էս երեխու մաման հանդիպի, համապատասխան վայրը միգուցե այդ հարցին լուծում տա։ Ինքը կորցրել ա իրա թանգերը, իրա երկու անգամ տուն ա դրել, երկու անգամ տուն ա կորցրել, հայրենիք ա կորցրել, հիմա էլ իրա երեխեն, որ ավտոն առել ա Ստեփանակերտ քաղաքում, եկավ ասեց, տատի, չես պատկերացնի ինչ ավտո եմ առել։ Վառելիք չի եղել, որ ինքը մի անգամ իրա ավտոն քշի։ Հա պոստերից զանգում էր, ասում էր, տենաս կքշեմ ավտոս, տենաս մերն ասում էր, Սամվել, խի ես տենց խոսում, ես իմ մամ, հաջողություն լինի, ես իմ ավտոն քշեմ։ Եվ այն ավտոն, հա, և այն ավտոն իմ տալի թոռը հանում բերում աստեղ, իրա ընկերը, զինվորական ընկերը, գալիս է, ասում է, ալա քույրիկ, ես ուզում եմ Սամվելի ավտոն առնեմ, ինձ նվեր պահեմ։ Եվ այդ փողը մենք էլ մի քիչ էլ խնայողաբար փող ունեինք պահած, ինքը մեր տանը նստում ա, մենք գնում ենք բանկից հանում, բերում, տալիս իրա ձեռը։ Եվ հիմա այդ ոնց ա նա գլուխը դնում, բարձին քնում, չի ասում, այդ նույն ավտոյից իրա տղան ա քշում, իրա տղան չի ասում, պապ, էս ինչ գումարով ես էս ավտոն ինձ համար առել։ Նա տղան իմ տղաների հետ ծառայելուց ա եղել, ինքը չի իմանում, որ դա ինչ փող ա, գոնե տղան սրբություն ունենա, ասե, պապ, չի կարելի էլի նման փողով ավտո քշելը, վերադարձրու այդ կնոջ փողը։ Ինչ պատիժ կարող է ստանալ նա, որ դուք գոհ լինեք։ Ոչ մի բան չեմ ուզում, մենակ թե մեր գումարը հետ վերադարձնի մեզ։ Մենք շատ ենք կորցրել էս հայրենիքի համար, ամենաթանկերն եմ կորցրել։ Մի լացեք։ Որ ասում էի, Սամվել, գնանք, Սամվել, գնանք էլի Ռուսաստան, ասում էր, տատ, սա տենց կարճամիտ եք է այ դրա համար։ Տատի, ոնց թողենք մեր Ղարաբաղը գնանք, տատի, գնա է, կտենաս, ամենավերջում մեր Ղարաբաղից լավ տեղ չի լինելու, տատի, այ կտենաս, մեր Ղարաբաղից լավ տեղ չի լինելու։ Ձեզ չտանջենք։ Մի արտաց։